Ένα λεπτό, αγάπη. Περίμενε καλέ. Այսօր մի քիչ շուտ եմ լայվանում, կփորձեմ կարճ, որոշ մտքեր երեկվա լայվի թեմայով կկրկնվեն, որովհետև թեման է շատ կարևոր ու կրկին այսպես տարատեսակ ոչ ճիշտ գնահատականների տարափ է տեղի ունենում, ինչը անընդունելի է, մի վարքյան, Ֆրեդի վարքյան մոքիս, վարքյան մջանիկ. Ένα λεπτό, περίμενε. I love you too. Σ' αγαπώ. Ναι, σ' αγαπώ. Τι κάνεις? Τίκι. Περίμενε. Περίμενε, καλέ. Καλέ, περίμενε. Ένα λεπτό, αγάπη. Ένα λεπτό. Περίμενε. Okay, բարև ձեզ, քանի որ այսօր նորից շարունակվեց այդ զարիֆը մեզ դավաճանեց կամ բան, չնայած ես կիսվեցի Լավրովի հետ իրենց միացյալ մամլո ասուլիսով, որովհետև մտածեցի, որ երեկվա բացատրությունների հիման վրա մենք այսօր կկարողանանք ավելի ճիշտ այսպես գնահատականներ տալ, այնպես որ կփորձեմ ավելի այսպես հակիր ձևով Hello, բայց մի հատ ձայնը իջացնեմ սրա, որ ոչ մեկից չխանգարի, ուրեմն մենք շատ այսպես սևեռված ենք բացահայտելու, որ չկա ռուս-թուրքական դաշինք, որ դա շատ հետաքրքիր ձևով արևմուտքը մշակում է այդ կոնցեպտը, իրենց հիմնական նպատակը եղել է, մնում է եւ կմնա, եւ որքան Նիկոլը մնա, այդքան նպատակին ավելի արագ կհասնեն ռուսական ռազմաբազայի վերացումը։ Մենք շատ ենք այսպես խոսել Ռուսաստանի հետ Հայաստանի հարաբերությունների փչացման, քայքայման, ռազմավարության մասին, ամերիկա-բրիտանական, եւ որ դրա դերակատարը երեկվա լայվից ասած չթամբած է Թուրքիանը, եւ ավելի քիչ ենք խոսել, որ այդ նույն կոնյունկտուրայով իրենք ցանկանում են վտանգել հայ-իրանական հարաբերությունները եւ հիմա իրենց կարողության մեքենաներով ուզում են ներկայացնել, որ իբրև թե Իրանը, Ռուսաստանը դավաճանեցին Հայաստանին, տեսեք Զարիֆ այսպիսի հայտարարություն է անում Բաքվում, հետո գնում է Մոսկվայում ինչ-որ մի հուշագիր են ստորագրում ենթակառուցվածքային համակարգերը զարգացնելու Եվ կրկին գնում է այդ շատ այսպես հայկական կոմֆորտ զոնա հիշեցնող մտածելակերպը, որ մեզ բոլորը դավաճանեցին, մտակի честное, правильное, հա, իսկ հա տեսեք Իրանը այսպես արեց, այնպես արեց Ես ուղղակի խնդրում եմ գոնե այն մարդկանց շրջանակով, ովքեր ինձ լսում են որովհետև ես ձեր շարքերում կարդացի նման մեկնաբանություններ եւ ձեր շարքերից ստացա այսօր շարունակաբար մեսեջներ եւ տեսա սխալ գնահատականներ ներկայացնում են Իրանը, Ռուսաստանը որպես այդ թուրքական կոնցեպտի, որ իբրև թե ռեգիոնալ, չգիտեմ ինչերը լուծեն Եվրոպան ընդգրկված չլինի, ակտիվ ջատագով եւ մասնակից, ինչը Արցախյան հիմնախնդրի շրջանակով եւ Հայաստանի աշխարհաքաղաքական դիրքից պայմանավորված ռեգիոնում հավասարակշռությունը ուժերի պահպանելու գործառույթը իրականացնելու նպատակով միանգամայն այդպիսի նպատակներ չի հետապնդում, այսինքն իր շահերից բխում է, որ Եվրոմիությունը, ոչ թե հատկապես ԱՄՆ, Եվրոմիությունը ԵՀԿ ֆորմատով ունենա իր դերակատարությունը այդ հավասարակշռությունը պահպանելու համար
Եվ ամենևին չներկայացնել, որ Իրանը դեմ է եվրոպական այդ գործոնին, Իրանի համար շատ հստակ տարբերանիշեր են դրված, իրենց դիվանագիտական հարաբերությունների շղթային հատկապես վերջին 4 տարում կտեսնեք տարբերանիշեր ԱՄՆ-ի վարած դիվանագիտական գծի, ԱՄՆ, Իսրայել եւ հետո Գերմանիա, Ֆրանսիա, Շվեյցարիա եւ հատկապես Բրիտանիան մի քիչ այսպես վերապահումներով, համենայն դեպս կա այդ տենդենսը։ Մենք պետք է ունենանք այս դատողությունները կատարելիս հիմնական մի սկզբնակետ։ Այդ սկզբնակետը կոչվում է Թավիշը որպես գործիք, հատկապես ԱՄՆ, Իսրայել, Բրիտանիա, Ֆիգե, паракало, Ֆիգե, մետասա միլիշն աղապեմու, Պիգենը պիսա։ Միտխի Պիգենը պիսո, Պիգենը նակի միθես, Պիգե աղապեմու։ Կնայք։ ԱՄՆ, Իսրայել եւ Բրիտանիա, Թուրքիա տանդեմը աշխատեց, կփորձեմ կարճ, Ֆրեդի Պիգե աղապեմու, սա паракало, Ֆիգե, այլա, Ֆիգե։ Այդ ձևով փորձեցին իրենք Հայաստանը որպես գործիք մխրճել Անդրկովկաս, հենց այն կետից, որտեղ ամենացավոտն է, որտեղ գտնվում է ռուսական ռազմաբազան։ Հայաստանը, ոչ միայն Ռուսաստան, Հայաստան, Իրան, Հայաստանը իմенно այս երաերկիր գծում իրականացնում էր կարևորագույն հավասարակշռող ուժի գործոն, հավասարակշռող բոլորի միջև։ Ռուսաստան-Թուրքիա հարաբերություններ, Իրան-Թուրքիա հարաբերություններ, Ռուսաստան-Ադրբեջան հարաբերություններ, Իրան-Ադրբեջան հարաբերություններ։ Այնպես երկուսի դեպքում էլ Հայաստանի այն գործոնը, որը դուք մերժեցիք 2018-ին, այնպես, որ Թեհրանը կարողանա Անկարայից անջատ քաղաքականություն վարել Բաքվի հետ, անջատ Բաքվի հետ, անջատ Անկարայի հետ, Մոսկվան նույն կերպ, անջատ Բաքվի հետ, անջատ Անկարայի հետ։ Եվ դրանով Հայաստանը իսկ պայմանավորում էր, որ Ադրբեջանի արտգործ նախարարությունում, պաշտպանության նախարարությունում, հետախուզական գերատեսչությունում ստիպված այդ գերատեսչությունների ղեկավարները ընտրվում են այդ բալանսը արտահայտող ուժեր, որովհետև իրենք չունեին գերակայություն, իրենք չունեին հաղթանակ։ Արցախյան պատերազմները հաղթել էր Հայաստանը եւ ուրեմն ուներ այդ հավասարակշռող ուժի թելադրանքը ապահովելու լծակներ։ Այսինքն Հայաստանը Նիկոլի ասած ծրած մեջքով Մոսկվաներ գնացող ու ինչ-որ աղերսող կերպարը չէր։ Նա ստեղծել էր այդ հավասարակշռությունը եւ այդ հավասարակշռությունը գործում էր բոլորի հետ։ Հիմնական հենակետը, որի տեսանկյունից մենք պետք է հիմա քննարկենք այս կատարվածը, այն է, որ Թավիշը լինելով երկու տանդեմների գործիք, Իսրայել, ԱՄՆ, Թուրքիա, Բրիտանիա, բացել է թուրքերի առջև դուռը, Հայաստանը ինքը կամավոր բացել է դուռը այդ հավասարակշռության ապահովող իր գործառույթից հրաժարվելով ինքը կամավոր, իրեն Ռուսաստանը չի հորդորել այդպես, Իրանը իրեն այդպես չի հորդորել, Ռուսաստանն էլ Իրանն է, հատկապես Թավշի իշխանության գալու առաջին 1 տարին, 1.5 տարին, ամեն կերպ փորձում էին այդ սարսափելի ջինը հետ ուղարկել իր լապտերի մեջ։ Հասկանում եք, հիմա այն ամենը, ինչ ասում է Զարիֆը, կամ Լավրովը, կամ չգիտեմ ով, կամ չգիտեմ ով, կատարվում է գեոքաղաքական մի նոր հարթույթում, որտեղ մենք հաղթող չենք։ Եվ երբ որ ընդդիմությունը զլացավ նոյեմբերի 10-ին առաջնորդել եւ իրականացնել, այսպես ուղակի վիրահատական, այսպես նշտարի ճշգրտությամբ հերացնել դավաճաններին եւ տանել ռազմական տրիբունալի,
Եվ հետո զլացավ մինչև հունվարի 11-ը իրագործել դա, եւ մենք վաղը կտեսնենք եւս մեկ նոր նշաձող, չնայած ՀՀ իշխանություններից հերքում են, ասում են օրը դեռ չգիտենք, կա այդպիսի լուր, համենայն դեպս առաջիկա հանդիպումը լինելու է փոխվարչապետների մակարդակով, խոսվելու է երկաթգծի մասին, որ իրապես անցնում է Մեղրիով, եւ մենք գիտենք, որ Մեղրիով ցանկացած ենթակառուցվածք անցկացնելու համար թուրքերը տարիներ առաջ դեռևս 20 տարիներ առաջ հայտը ներկայացրել են, որ սա կիրականանա, հետևանք թողնելով որպես այդ ճանապարհների հատույթից հայաթափում իրականացնելով, այնտեղ հայեր չպետք է բնակվեն, այնտեղ թուրքերը ցանկանալու են մաքսիմալ վերահսկողություն իրականացնել։ Կամ դա կլինի ռուսական ռազմաբազայից զրկված ինչ որ մի Հայաստան, ինչ որ մի ինքը չի ունենա Սյունիք Մեղրի, ինքը կաղալուց կլինի իր Զանգեզուրում, այդ ինչ որ մին արևմուտքը կարձնագրի որպես ժողովրդավարության դարբնոց իր փոքրիկ բռնապետիկով եւ ոչ մի դեպքում այդ դեպքում ես չեմ ուզում լսել ձեզնից մեսիջներ, որ Զարիֆը արեց կամ Լավրովը արեց, դուք եք արել։ Եվ որ ես խոսում եմ, որ հիմա հաղթանակածը մենք չենք, մեկ, երկրորդը այդ հավասարակշռությունը, այդ ապակենտրոնացված Բաքուն եւ Անկարան որպես առանձին ուժային կենտրոններ համակարգված արտաքին քաղաքականությունը Իրանի եւ Ռուսաստանի Դաշնության էլ դեպքում կոկոլիկը ողջ հայազգին փուրը տալով եւ դեռևս իշխանության մնալով այնպիսի իրավիճակ է ստեղծել, որ հիմա այդ հավասարակշռությունը ապահովելու հսկայական գործառույթը իր վրա է ստանձնում նախ եւ առաջ Իրանի Իսլամական Հանրապետությունը։ Եվ եթե մենք ունեցանք, նաեւ ռուսներն են իրենց վրա վերցնում, բայց ինչպիսի հետաքրքիր դերերի բաշխմամբ Ռուսաստանի Դաշնությունը, երբ որ Շուշիում խաղապահ զորքը մտցրեց եւ հիմա փորձում է Հայաստանի բոլոր դիրքերը զիջող Թավշյա իշխանությունների օրոք անգամ սահմանների վերահսկողության գործառույթները, այլ ռազմական ուժային միջամտություններ պարտադրող իրավիճակները շտկել իր ռազմական կոնտինգենտի ներկայությամբ, այսինքն մենք կարող ենք ասել ռազմական դիվանագիտությունն է մնացել, որտեղ այն ինչ կարելի է կոչել արտաքին քաղաքական դիվանագիտական գիծ Հայաստանի Հանրապետության Թավշի օրոք, ինքը քաղաքական բովանդակություն չունի, որովհետև Նիկոլը իր սորոսականներով, իր աղանդավորականներով, կարելի ասել այս բոլորի փաթեթը միասին լևոնիզմ իսոն, հավասար է պանթուրքիզմ գումարացիոնիզմ, այլևս կապկային աճպարարությամբ է զբաղված Մոսկվայի հարաբերություններում, այնտեղ չկա որևէ ազնվություն, անկեղծություն, չկա օրգանական, այսպես քիմիական, բնական որևէ կապ։ Մոսկվա-Երևան այդ գեղեցիկ կապը, որ գործում էր, իրենք հիմա շատ ակտիվ տեմպերով ամենավերջին դրա արտահայտությունը դեսպանների նշանակումն է, իրենք հեռանում են այդ օրակարգից։ Եվ Ռուսաստանը ուժային ձևով ռազմական դիվանագիտություն է իրագործում, որպեսզի պահի ինչ որ կերպ այդ բալանսը գոնե կառավարելի դարձնի, թե այդ ճանապարհներով ինչ թուրքեր, ինչ սպառազինություններ, թուրքեր չէ, վարձկաններ եւ այլն։ Եվ այս հետախուզության տվյալներով իրենք շատ ավելի օպերատիվ կերպով կիսում են Իրանի հետ, Հայաստանում իրենք վստահելի ուժային կառույց չունեն։ Հայաստանը, Թավշյա Հայաստանը Էրդողանի գործակալը։ Երբ որ ես ընդդիմությանը քննադատում եմ կտրուկ քայլերի չգնալու համար, դա նրա համար է, որ իրենք զլանում են հասկանալ, որ բրիտանա-թուրքական օպերացիաների հետ գործ ունեն, կամ իրանց էշի տեղ են դնում, հա, այդ կոմպլիմենտ կլիներ, կամ իրենք եւս համագործակցում են այդ քաղաքական վեկտորի հետ։ Իրենք էլ գործարքի մեջ են մտած։ Ուրիշ պատճառաբանություն չկա։ Նույն կերպ Իրանի Իսլամական Հանրապետությունը ուզում է այդ ստեղծված ուժային բալանսի անկում ապրած իրավիճակում, այդ վակուումը հավասարակշռում է, այսինքն Ռուսաստանի Դաշնությանը լրացնում է տնտեսական դիվանագիտություն իրականացնելով։
կրկին բրիտանա-թուրքական ամերիկա-իսրայելյան տանդեմի ծրագիրը Հայաստանում թիրախավորել է թավշի օգտագործմամբ միաժամանակ թե Ռուսաստանի Դաշնության ներկայությանը տարածաշրջանում Անդրկովկասի եւ թե Իրանի Իսլամական Հանրապետությանը իրենք Արցախը ասպատակության ենթարկելով թուրք վարձկանների շնորհիվ իրենց սպառազինելով, իրենց թույլատրելով օգտագործել ապօրինի սպառազինություն, ապօրինի ռազմական, դիվանագիտական քաղաքականություն, որին պատրաստվել էին առնվազն 2 տարի բաց տեքստով, մինչ այդ փակ ալիքներով, իրենք ցանկանում էին, որպեսի տարածաշրջանում առհասարակ չլինի որևէ ռուսաստանյան կամ իրանական դիվանագիտական ներգործություն, տնտեսական ներգործություն, ռազմական ներգործություն, այն ինչը Իրանի դեմ սահմանվել է որպես մաքսիմալ ճնշումների քաղաքականություն, ենթադրում է, որ Իրանը պետք է խեղդվի իր բոլոր տարածաշրջանային, բոլոր գործունեությունների դաշտերում, բոլոր երկրներում, որտեղ նա որևէ տնտեսական, դիվանագիտական, քաղաքական ներազդեցություն, համագործակցություն ունի։ Եմենում, Սիրիայում, Իրաքում, Լիբանանում Իրանի Իսլամական Հանրապետությունը պաշտպանում է ոչ միայն շիաների իրավունքը, այլ այդ իրավունքը ամրագրող քաղաքական գործընթացներ, որովհետև իրենք չեն իրագործում ահաբեկչական գործունեության մուսուլման եղբայրների ծրագրերով աշխատանք։ Իրենք ոչ թե ստեղծում են ահաբեկիչների խմբեր, որոնք կգնան, չգիտեմ, տերորի կենթարկեն, չգիտեմ ինչ, չնայած Ամերիկան իրաց դրա մեջ է մեղադրում մուսուլման եղբայրներին եւ դրանց հովանավորող Թուրքիային ոչինչի մեջ չի մեղադրում եւ չի պատրաստվում մեղադրելու եւ չի պատրաստվում ցեղասպանություն ճանաչելու գործադիրի հրահանգի մակարդակով չի պատրաստվում որևէ կերպ փոխել իր վարքագիծը Թուրքիայի հանդեպ, Թուրքիայի հիմնական պատվիրատու, Թուրքիայի հանցագործությունների հիմնական պատվիրատու Ամերիկայի Միացյալ Նահանգները, ինչպես նաև Բրիտանիան։ Դեմոկրատները կսկսեն հայերին եւ քրդերին ցույց տալ փայլուն թղթերով կոնֆետներ։ Նպատակը ոչ թե հայանպաստ գործունեության ծավալումն է, ոչ թե հայկական շահերի հետ համադրումն է, այլ Իրանին խեղդելը, Ռուսաստանին խեղդելը, որովհետև մենք ունենք անմիջական հսկայական սփյուռքեր Իրանում եւ Ռուսաստանի Դաշնությունում, այսինքն մենք որպես պետություն, եթե լինեինք Հայաստանակենտրոն, մենք առաջին խնդիրը, որ պետք է բարձրացնենք նույն Բրիտանիայի, նույն ԱՄՆ-ի, նույն Իսրայելի հետ հարաբերություններում, դա Իրանի հայկական համայնքի իր ողջ պատմության նյուանսները ներառյալ, ոչ թե իրանք Սարքովի Եթովպիայում կորած հրեական ցեղ են գտել Հնդկաստանի, չգիտեմ որ Գյորմամիշում 13-րդ կորած հնդկական ցեղը, no, for real, հին, արևելյան, հայաստանյան, մեծ, հոգով, մշակույթով, հայկական համայնք, որը ոչ մտեղ չի պատրաստվում գնալ, որտեղ դա իր հայրենիքն է, եւ Ռուսաստանի Դաշնությունում հայկական սփյուռքը ինքը անհամեմատելի է հրեականի հետ, ավելի ուժեղ է եւ ավելի այլ որակի արմատներ ունի։ Իսրայելը երբեք թույլ չի տալու հայոց ցեղասպանության ճանաչում։ Ոչ միայն իր կողմից, ԱՄՆ նկատի ունեմ եւ Թուրքիան։ Իրանի ոտքը ամբողջովին պետք է կտրվեր տարածաշրջանից։ Իրանն նույնիսկ մաքսիմալ ճնշումների այդ քաղաքականության ներքո շարունակում էր տնտեսական համագործակցություն Արցախի տարածքի շնորհիվ եւ Հայաստանով դեպի Ռուսաստան։ Այդ օղակն էր ԱՄՆ կտրում։ Դա է Փոլ Գոբլի փորացավը, ԱՄՆ-ի փորացավը, Բոլթոնի փորացավը, իրականում դա իսրայելյան փորացավը։ Ու վայը եկել տարել է մեզ, եթե մենք այս աշխարհագրական գեղեցիկ կոնֆիգուրացիան ճակերտավոր գեղեցիկ զլանում ենք հասկանալ, զլանում ենք ընկալել Սյունիքի իրական գեոքաղաքական արժեքը։
մեղրիի աշխարհաքաղաքական արժեքը, որպեսզի այդ տնտեսական գործունեությունից զրկվի Իրանը, Ամերիկայի Միացյալ Նահանգները դիմել է ուղղակի մարդկության մեջ չիմացված հսկայական այնպիսի մի մոդուլների գործարկման ողջ տարածաշրջանով, որ բնականը Հայաստանի գլխին էլ պետք է բերեր։ Եթե ինքը կարող է մինիմում տարեկան 2 միլիոն եմենցու սովամահության ուղարկել, 150,000 արցախցին իր համար ոչինչ է, հասկանում եք։ Ինքը կարող է Բաղդադը վերածել ահաբեկչական գործողությունների մաղի թողի։ Չունի մարդու իրավունքները որպես բարձրագույն արժեք, Ամերիկայի Միացյալ Նահանգները, ոչ էլ Բրիտանիան, ոչ էլ իրենց նատոյական կամակատար մարդու իրավունքների ոտնահարող, պրոֆեսիոնալ ոտնահարող, բնազդով ԴՆԿ-ով ոտնահարող, թաթարամոնղոլական Թուրքիան։ Հիմա, երբ որ իր տնտեսական գործունեությունից կտրում են Իրանին տարածաշրջանից, նա փորձում է այդ Հայաստանի բացած դուռը թուրքերի համար, փորձում է ինքը մտնել նույնքան, որքան մտնում է Թուրքիան, որովհետև ինքը պետք է հավասարակշռի այդ ուժերի ներկայությունը։ Ինքը իր շահերի հավասարակշռման պետք է զբաղվի։ Ինքը այս կերպ դիմակայել է Լիբանանում էլ, Սիրիայում էլ, Իրաքում էլ, մուսուլման եղբայրների ահաբեկչական խմբավորումներին։ Այնպիսի գործիչների ղեկավարությամբ, որոնցից ամենացայտունը գեներալ Սուլեյմանին էր, որին ամերիկացիները իրենք հրավիրել էին, խնդրել էին, որ գար Իրաք, որովհետև իրենց իսկ ստեղծած ահաբեկչական իգիլը իրենք չեն կարողանում կառավարել, չունեին դրա հմտությունը։ Նա եկավ կարգավորեց եւ կարգավորեց ոչ թե ամերիկացիների սիրուն աչքերի համար, ինքը ասում է, ես շիիզմի պաշտպանն եմ, շիաների պաշտպանն եմ, ես չեմ ուզում իրենք ապակայունացված հասարակություններում ապրեն։ Հիմա Զարիֆը իրականացնում է Իրանի Իսլամական Հանրապետության այն քաղաքականությունը, որը նշանակում է, ես չեմ ցանկանում, որ Ադրբեջանը դառնա Թուրքիա։ Որևէ տեղ գրված չի, որ Զարիֆը կամ Լավրովը պետք է Հայաստանի ժողովրդի մասին մտածեն, բայց իրենց այս գործողություններով մեկը ռազմական դիվանագիտության, մյուսը տնտեսական, որ հիմա կբացատրեմ, իրենք իրականացնում են այդ գործառույթը։ Իրականացնում են ճիշտ դիվանագիտական լեզվամտածողությամբ, որտեղ իրենց առաջնահերթ խնդիրը դա ռազմական գործողություններ իրենց տարածք թույլ չտալն է։ Իրենք ո Նիկոլ չեն։ Իրանք ո հայ չեն, որ Նիկոլ ընտրեն, Արայիկ Հարությունյան ընտրեն։ Ինքը տեսնում է, որ իր ոտքը այնտեղից կտրում են մեկ, երկրորդը այդ պանթուրքիստական գաղափարախոսությունը առանց վարձկանների Իրանի տարածք մտնելու անհրաժեշտության քարոզչությունը իրականացվում է, որովհետև Թուրքիան որոշակի ալիքներ, սոցցանցային եւ այլն գործակալական ցանցերի միջոցով ներթափանցել է Իրանի հյուսիս-արևմտյան հատված, որը Արցախի հետ ընդհանուր սահման ուներ, եւ այնտեղ իրականացնում է Ադրբեջանի հետ միացյալ թուրքական պետություն ստեղծելու մեծ արշավանքի սկսելու քաղաքականություն, Թեհրանից ապակենտրոնացնելու։ Եվ նա ունի 1/3-ի չափ այդպիսի զանգված Իրանում, որոնք ասում են մենք պետք է Ադրբեջանի հետ միանանք, կամ Ադրբեջանը մենը, բայց թրքացած իրենք ուզում են Իրանն էլ գնա վերջանա։ Ինքը ասում է ես հիմա կգնամ, կմտնեմ այդ ենթակառուցվածքային ճանապարհներով, նույնքան որքան, առնվազն նույնքան, եթե ոչ ավել, որքան Թուրքիան, եւ ես կսաստեմ բոլորին, եւ ես կասեմ, որ ադրբեջանցիները նրանք, ովքեր իրենց անվանում են ադրբեջանցի, թուրքերի հետ աղերս չունեն։ Ոչ էթնիկ, ոչ նույնիսկ ռասայական, որևէ աղերս չունեն, որ սա իմ ազդեցության գոտին է։ Եվ որ ասում եք, վայ, տեսեք, իրենք եկել են, որպեսզի պրոյեկտներ իրականացնեն Ադրբեջանի տարածքում, ասում է, ձեր ազատագրված հողերը եւ այլն, շնորհավորում եմ, բլա բլա բլա, եւ ցանկանում եմ ինչ։
Ինչ եմ ցանկանում, ես եւս ներգրավել տնտեսական գործունեության մեջ։ Ում կողքին հարավում, Արցախի հարավում տրվեցին կարևորագույն ռեսուրսներ բրիտանական ֆիրմաների։ Բրիտանիան ի տարբերություն թավշյահայերի ընկալման Պարսիկները անսխալականորեն ընկալում են որպես իրենց թշնամի։ Իրենք գիտեն, որ ցանկացած բրիտանական առաջխաղացում տարածաշրջանում կատարվում է իրենց դեմ։ Եվ Բրիտանիայի զինված ուժերի գենշտաբի պետը, երբ որ հայտարարում է, որ իրենք պատրաստվում են 1939 թվի, Իրանի Իսլամական Հանրապետության ժողովուրդը եւ իրենց ղեկավարությունը նիկոլություն չի անում, չի ասում, ես հիմա ինքս կամավոր, ինքս ինձ կենթարկեմ Նյուրնբերգի, որտեվ դե դու Աստված ես։ Քո թագուհին Աստվածուհի է, չէ՞։ Ինքը գնում է իր քաղաքականության մեջ, ասում է ես եմ այս տարածաշրջանում ապրում, ես ունեմ այս ռեսուրսները, ես եմ այստեղի հզորը, ես ինչ պետք է Իսրայելի կամքին ճկվեմ։ Ինչու պետք է Ամերիկայի Միացյալ Նահանգները Բրիտանիան գան մերձավոր արևելք եւ ասեն ես այստեղ ավելի մեծ շիշկա եմ, քան դու։ Եվ ինքը իր ողջ վարքագծով Իրանը, ինքը իրեն պահում է որպես հավասար իրավունքներ, արտոնություններ ունեցող տարածաշրջանում պետականություն։ Ինքը Չինաստանի հետ ունի ընդլայնված հսկայական տնտեսական համաձայնագիր, որը ԱՄՆ չի կարող որևէ կերպ արգելել, այդ իսկ պատճառով պատերազմի լեզուներով է խոսում, եւ մենք մեր դուրը բացում ենք այդ պատերազմի համաձայնում ենք զոհաբերել մեր լավագույն գրեթե 7000, կարող է ավելին էլ լինի, 5000 չի, ես գիտեմ որ 5000 չի, զինվորների Իրանի Իսլամական Հանրապետությունը 80-ականների Իրան-Իրաք պատերազմից հետո ասել է իմ զինվորը չի մահանալու։ Ես զինվոր չունեմ զոհաբերելու քո տխմար ծրագրերի համար։ Եվ ուրեմն մտնում է Ադրբեջան հավասարապես մրցելու Բրիտանիայի եւ ԱՄՆ-ի հետ։ Եվ ունենալու այնպիսի ներկայություն, որպեսզի հասկանա, թե Իսրայելի հետախուզությունը, իսրայելա-թուրքական հետախուզությունը Ադրբեջանի տարածքում ինչով է զբաղված։ Որովհետև Իրանի Իսլամական Հանրապետությունը Ադրբեջանը դիտարկում որպես իր պատմական տարածք։ Իր համար էլ Ադրբեջանը չկա։ Դա էր, որ մեզ միացնում էր։ Դա էր, որ ԼՏՊ-ն եւ այդ լկտի տիպար պտառով ռուսերեն բարեկավ մտքիս, այդ հիմարի գրպանից դուրս եկած կոկոլիկ ենք, բերեցին եւ ժողովրդին վաճառեցին որպես փրկության օղակ։ Մեր հիմնական խաղաքարտերը հանձնեցին թուրքերին, մենք ենք դա հանձնել, Զարիֆը չի հանձնել, Լավրովը չի հանձնել, հայը հանձնել է Հայաստանը։ Հայը տվել է Հայաստանի բանալիները թուրքերին։ Հայը թուրքի համար 3 Արամ Խաչատրյան համերգասրահում ջութակ ու թավջութակ էր նվագում, որովհետև թրքացել է, թրիկ է ինքը, թրիկը ջութակ էր նվագում, եւ որ թրիկի համար ես նվագում, դու էլ ես թրիկ։ Ինչքան էլ ես փորձում եմ չխոսեմ այս բառը, ես չեմ կանում, ես չեմ հասկանում։ Ինչ աստիճան ազգը պետք է չազգ դարձած լինի, ինչ աստիճան պետք է մտապես սնանկացած լինի, հոգեպես քաղցած ու տխմար, որ այս դրվածքը չհասկանա։ Խոսքս հատկապես ջութակ թավջութակ նվագող խավի համար է, ես հասկանում եմ, որ իրենց դիրիժորը Իսրայելում, Իսրայելի հետույքը մտած կենդանակերպի զավակա, ու Թուրքիայի հետույքը մտածի զավակա, բայց դուք Իրանը եւ Ռուսաստանի Դաշնությունը ձեռքերը ցալած չեն նստելու եւ թողնեն որպեսի այդ ԱՄՆ Իսրայել Բրիտանիա Թուրքիա տանդեմը իրենք իրար դեմ չեն աշխատում ռուսական փորձագիտական դաշտում փորձում են այս ուտկան դնել իբր Թուրքիան այդքան ուժեղ չի որովհետեւ այնտեղ բրիտանական ու պրոբրիտանական պրոամերիկյան էլիտաները իբր թե իրար միս են ուտում разве мечтались господа потому что они работают организованно այլ ոչ թե ձեր նման փնթի ձևով Իսրայելի ուժային կառույցների համակարգումը մերձավոր արևելքում կատարվում է ԱՄՆ գենշտաբի հետ համակարգմամբ, Թուրքիայինն է ամբողջ հետախուզական կառույցը տրադիցիոն ձևով եղել է Բրիտանիայի հետ կապված։ Հատկապես Իրանի հանդեպ գործողություններում։
Ուտեղ որ խորանը մի հատ ուժ լայվ կստացվի, չեմ խորանը, բայց իրենք տանդեմ են ստեղծել, ռեսուրսների ճիշտ վերաբաշխում այնպես, որպեսզի կարողանան իրականացնել իրենց երկարաժամկետ նպատակները եւ իրականացնում են, ինչից եք բողոքում։ Չի կարող Զարիֆը այլ հայտարարություն անել։ Եվ Լավրովը այսօր Զարիֆին ավելացրեց, որ կլինեն եվրոպական եւ այլն, ԵԱԿ ֆորմատը բերելու են։ Չկա գործարք ոչ Իրանի եւ ոչ Թուրքիայի, Իրան-Թուրքիա կամ Ռուսաստանի-Դաշնություն-Թուրքիա, չկա։ Կա դրա պատրանքի ստեղծումը հատկապես հայկական հանրության մեջ, այդ նույն ամերիկա-իսրայելյան բրիտանա-թուրքական շահերի ուղեցրից ներս, որով Հայաստանից պետք է պատրաստեն հակաիրանական, հակառուսական ուժ առանց որևէ ֆիզիկական անվտանգության ապահովման երաշխիքների, տնտեսական բարգավաճման որևէ նախադրյալների, որևէ։ Քրդերը այսօր Սիրիայում գտնվում են թուրքական լայնամասշտաբ հարձակման ներքո, վերջին վարկյանի կրկին խնդրել են, որ ռուսները գան իրենց փրկեն։ Ենք վերջին 2 ամիսներին սիրուն այդ Բայդենի հովերով տարված ռուսների դեմ գործողություն են իրականացրել, Բաշար Ալ-Ասադի դեմ գործողություն են իրականացրել։ Ինչով են ոգևորվել, գիտեք, Քլինթոնը պատրաստվում է հեռուստածրագիր կազմակերպել, անցկացնել, որտեղ խոսելու է քուրդ կին զինյալների մասին։ Կոնֆետ։ Բուն հողի վրա իրենք քրդական պետությանը սատարող որևէ գործառույթ 50 տարուց ավել չեն իրականացրել եւ չեն էլ պատրաստվում իրականացնել, լավագույն դեպքում եմ 50 ասում։ Ինքը սկսվել է քրդերի ձեռքով հայերին անցյալ դարում կոտորելուց հետո։ Այդ քրդերին պետություն չտալու process-ը։ Նույնը Հայաստանին կոնֆետներ են ցույց տալու։ Եվ իրենց արբանյակներով գրել էին, 3 էին գրել կարծեմ, 3 օրից Բայդենը ճանաչելու է Արցախի կարգավիճակը, ասում։ 3 ամսից է ցեղասպանությունն է ճանաչելու։ Մարդել կա գրել է, ասում Մակունցին ուղարկում են, որ Մակունցը չթողի, որ Բայդենը ճանաչի ցեղասպանությունը։ Տուպիզմ чистой воды, քաղաքական անչափահասության նման ճիչեր, ես ուրիշ հասարակության մեջ, դաժե քրդերի մեջ չեմ տեսել։ Արցախի կարգավիճակի հարցը ինքը ԵԱԿ շրջանակներում միշտ դիտարկվելու է ու օգտագործվելու է նույն կոնֆետը որպես ոնց որ ցեղասպանություն է, բայց ընթացքում հայեր բնաջնջվում են։ Բնաջնջան վերջանան նոր այդ հարցը լուծեն։ Չի լինի մենք իշխանությունը փոխենք, հետո տեսնենք ինչպես ենք խոսում բոլորի հետ ու այսպես շաքարակլորներ ու փայլուն թղթերով կոնֆետները չընդունենք եւ Իրանի Ռուսաստանի վրա շարժ չգցենք եւ դուրս չնայենք առհասարակ դրսինի ձեռքին չնայենք առհասարակ եւ դա այս լայվի երկրորդ այդ կետին versus, հա, որովհետեւ այդ ծրագիրը իրականացնելու համար Ամերիկայի Միացյալ Նահանգներն այդ նշածը տանդեմը հիմա խաղում են օպերացիա Նիկոլ 2, ոչ թե Նիկոլին փոխենք անվան, նիկոլիզմը շարունակվելու է։ Իմ խնդիրը այդ ստահակի անձը չի, ինքը որպես երևույթ այդ տանդեմի ստեղծագործությունն է։ Ամերիկա-իսրայելյան, բրիտանա-թուրքական տանդեմի ստեղծագործությունն է։ Որտեւ այս ստեղծագործությամբ իրենք կարողանում են թույլատրել իրանց արևին Իրանի Իսլամական Հանրապետության Ռուսաստանի Դաշնության դիրքերը Անդրկովկասում։ Նույն ձև օգտագործում են քրդերին մերձավոր արևելքում բոլորի դեմ։ Նույն կերպ օգտագործում են ուйղուրներին, ասենք պրոռուսական Ղրղզստան, Ղազախստան ուժերի դեմ եւ Չինաստանի դեմ։ Իրենց համար դա ռազմավարություն է։ Երբ որ կտրուկ խոսում եմ ընդդիմության գործողությունների մասին եւ գտնում եմ, որ վարկյան առաջ պետք է հստակ գծված օպերացիայով դավաճանները անմիջապես հեռացվեն եւ դա որևէ սահմանադրությանը չի հակասում, որևէ օրենսդրության չի հակասում, որովհետեւ տեղի ունեցել կապիտուլյացիա։ Մեզ պարտադրում են պարտություն, այն դեպքում որ այդ պարտությունը իրենք ծրագրավորել են, ինքն պարտադրում են մեր վրա։ Մենք ունեցել ենք բոլոր նախադրյալները, հիմա էլ ունենք նորից հաղթելու։
Եվ դա կարող ենք իրականացնել Ռուսաստանի Դաշնության Իրանի ճիշտ համակարգված աշխատանքում, ինչի մասին նրանք աղերսում են ողջ պատերազմի ընթացքում։ Եկեք ստեղծենք միացյալ հակահաբեկչական գործողությունների շտաբ, որտեղից մենք կարողանանք հրահանգել, հրամայել, իրականացնել բոլոր վարձկանների դեմ գործողությունները։ Հիմա Իրանն ու Ռուսաստանը առանց Թավշյա Հայաստանի այդ ամենը իրականացնելու են։ Ու ոչ թե հետո ինչ ընկավ ձեռքները տալու են կոկոլ ընտրած Հայաստանին։ No. Մենք պետք է ընդունենք պատասխանատվություն մեր կատարած հիմարությունների համար, անցյալ դարում էլ ենք մենք այս հիմարություններից արել, մենք ենք մեղավոր եղել, բայց այն ժամանակ կարող ենք ասել պետականություն չենք ունեցել, փորձ չենք ունեցել այս կոմ այն կոմ վերապահումներով։ Հիմա ընդդիմությունը ձև տալով, թե իբրև թե իր առջև կանգնած է ինչ որ անձնավորված են տեսնում, չէ՞ իրենք քաղաքականություն, ինչ որ մի Նիկոլ, իրենք ոչ թե նիկոլիզմն են թիրախավորում, այս տանդեմի ստեղծած, այլ Նիկոլ են թիրախավորում, իրենք լինելով Նիկոլ, որտեղ իրենք նույն մանիպուլատիվ մեխանիզմներով պարզապես ունեն մեկ խնդիր, իրենք գան իշխանության, կարևոր չի հայրենիքը ինչպիսի սահմաններում կլինի, մինչ այդ հասունացած պահը, իրենք այդ Նիկոլիզմը որպես այդ արտաքին աշխարհաքաղաքական ուժային կենտրոնների ստեղծագործություն չեն ցանկանում տեսնել։ Ինչու է սա կարևոր, որովհետև այդ տանդեմները ստեղծում են այնպիսի կեղծարարության, մանիպուլյացիաների մեխանիզմներ, որոնցով կարող է ցանկացած Նիկոլ իր հիմքերում ունենալով այդ նշածս կենտրոնների շահերը մանիպուլացնել ցանկացած սահմանադրություն, ցանկացած օրենսդրություն եւ ասել պարտադիր չէ, որ ազգային ժողովը ինքնալուծարելիս վարչապետը հրաժարական տա։ Ես հիմա օրենքը կփոխեմ, հրաժարականը չեմ տա, բայց ազգային ժողովը կլուծարվի։ Ամերիկա-իսրայելյան, բրիտանա-թուրքական երկու միասին գործող տանդեմների հիմնական նպատակը նա է, որ իշխանության լինեն սորոսամետ ուժեր, հակահայկական, իրենք բնույթով հակահայկական են, հայկականը չի կարող հակաիրանյան, հակառուսական լինել, դա է նրանց նպատակը, և հիմա իրենք բոլոր մանիպուլյացիաները, որ օգտագործվել էին գունավոր զառազան Հայաստան բերելուց, իրենք նորից օգտագործելու են իրենց սրտի հերթական տխմարին իշխանության բերելու համար, այդ տխմարը կարա լինի Մարուքյանը, այդ տխմարը կարա լինի ինչ-որ մի հատ ուրիշ գործակալ, բոլոր գործակալներ են, ապրիորի գործակալներ են, որտեղ նրանք չեն արտահայտում Հայաստանի Հանրապետության ժողովրդի կամքը, չեն արտահայտում, իրենք մանիպուլացնում են այդ կամք կոչվածը, այսինքն այն ինչ որ մեզ համար արժանապատվություն է, այսինքն մենք մեր զավակների արյունը, մենք մեր երկրի հողը չենք փոխանակում գնացքի գծերով եւ գումարներով, մենք չենք փոխանակում Արևմտյան Հայաստանը եւ Սփյուռքի պահանջատիրությունը, ինչ աբստրակտ գումարային խոստումներով, այդ խոստումներից տվել են քրդերին, քրդերը չեն ստացել այդ խոստումները, նախապես դες զգուշացրել եմ, անընդհատ զգուշացնելու եմ, ամեն օր պատմելու եմ, բացատրելու եմ, առանց օգնելու, բայց հարգելի ընդդիմություն, ֆիքսեք, որ ձեր քթի տակից, այս ձեր քաղաքակիրթ, այսպես կոչված քաղաքակիրթ չի, ճակերտավոր կամ սահմանադրորեն ճակերտավոր ուսի-պուսիներից Արևմուտքը, ոնց ասեմ, քթի տակից ձեր տանելու է էլի։ Դա համար Արմեն Սարգսյանը բուժվել է արդեն կորոնավիրուսից, տեսա գալու է, հա, Մարոժնի դյադյան։ Այն ինչ որ բնույթով հայկական գործողություններ պետք է լինեին, վերցնել դավաճանների դասակին, դնել ռազմական տրիբունալ։ Եվ չեն կատարում ոչ սպաները, ոչ մեկ, որովհետև նրանք փոխում են արտաքին քաղաքականության վեկտորը, մեզ դարձնում են ամերիկա-իսրայելյան, բրիտանա-թուրքական տանդեմի փոքրիկ գաղութ, որը գնալով փոքրանալու է, որտև հիմնական գործող ռազմական ուժը Թուրքիան է իրականացնում։ Թուրքիան իր արած աշխատանքի դիմաց վճար է ուզում, ինչը նշանակում է հայաթափված Հայաստան, չէ Հայաստան, այսինքն Թուրքիա։ Այդ իսկ պատճառով առանց մեղադրելու
Ռուսաստանի Դաշնությանը կամ Իրանի Իսլամական Հանրապետությանը ասել է, որ իրենք հանդիպեցին, իրենք խոսեցին։ Իրենք հանդիպում ու խոսում են այն մասին, ինչին ասում է այո, ձեր կողմից իշխանությունում պահվող Թավշյա դավաճանական թիմը։ Նրանք կողմ են նման սահմանների իրավիճակի հետ, նրանք համաձայն են Արցախի նման կարգավիճակի հետ։ Այն աստիճան համաձայն են, որ դեռ Արցախում իշխանության պահված, ես չգիտեմ այնտեղ գեներալներ կան թե չի Արցախում, ես շատ եմ կասկածում արդեն ձեր վագոնների վրա, որովհետև Արայիկը շնչում է, Արայիկը պաշտոնավարում է եւ Արայիկը նույնիսկ զգուշացնում է, որ արչեվում ծանր զիջումներ, ծանր եւ ցավալի զիջումներ են մեզ սպասվում։ Это еще не конец, господа генералы и офицеры։ Եվ երբ որ դուք չեք գործում, դուք համաձայն եք դրա հետ եւ այդ իսկ պատճառով չեք կարող ասել Իրանն ու Ռուսաստանն են մեղավոր։ Իսկ եթե ձեզ ինչ որ մի Անահիտ Հարությունյանի Սորոս ազգի ինչ որ եթիմ, ասենք Զարե Սինանյան անունով, կստացի ինձ կարեք ասեք, ինչի՞ց է որ երբ որ դաշնակցությունն է այցելում Արցախ, Ադրբեջանը ու Թուրքիան բողոք են հայտնում, բայց երբ որ Զարե Սինանյանն է գալիս Արցախ, ոչ մի բան չեն ասում։ Մտածել եք ում գործակալը կալա լինի Զարե Սինանյանը։ Հա, գեներալիտետ ջան։ Ինչքանով է հայկական ձերս լռությունը, նստել նայելը, ինչ նոր սպառնալիքներ է մեզ գուժում, պարոն, չպարոն, Գրողուսև Ջանդամ, Facebook-ի կապիկը։ Կոֆե խմող Արայիկը, որովհետև այդ նշածս տանդեմը ինքը գործում է։ Ինքը բրիտանա-թուրքական ֆիքսեք հարգելի գեներալներ։ Եթե ձեզ խոստացել են, որ այդ ամերիկյան, իսրայելյան եւ բրիտանա-թուրքական տանդեմը այսա Ռուսաստանը փլելու է, Իրանը լացելու է, չգիտեմ, Չինաստանը կզելու է այս կոմենկոմ, ես չգիտեմ, դուք սենց մատչայս կարծացած կաք թե չկա, կտենց խասյատ կա հայրենական պատերազմների համաշխարհային պատերազմի, որ Ռուսաստանը, Իրանը ու Չինաստանը, ում որ պետքա, ոնց որ պետքա, պորտա տեղադրում են։ Ու ով որ այդ ճանապարհին կոլաբորացիոնիստ վարքագիծ է դրսևորել եւ իրենց վնասներ է պատճառել, իսկ Հայաստանի կողմից, ձեր կողմից հանդուրժված Կոկոլիկի եւ Արայք Հարությունյանի եւ Իժոյանման իժերի եւ Իժոյանման իժերի հետ քնող էռատու օցուհիների դուր բացելը թուրքերի արչեւ նշանակում է կոլաբորացիոնիստ գործողություն, որը հանդուրժած ժողովուրդը պատիժ է կրելու։ Նրա համար ում անունից դուք դուրը բացում եք, նրանք ում անունից եւ ում համար դուք դուրները բացում եք Թուրքիա առաջ ու Իրանի ու Ռուսաստանի դիրքերն եք թույլաtsնում։ Ձեր յա եղած յա չեղածը մեկ է, իրանք 7000 չէ, իրանք 7000-ը մարսեցին հիմա, որտեվ դուք լուր նստել եք բան չեք անում։ Հիմա եկել են 700,000-ի հետևից, ես կատակ չեմ անում։ Լավ ֆիքսեք, որ դուք ոչ թե դիմակայում եք Նիկոլին, ինքը այդքան չկա։ Դուք դիմակայում եք Նիկոլիզմին, Նավալնիզմին, Տիխանովսկայանիզմին, հա? Հնով են ցիրկի կապիկ Ուկրաինայի, Զելենիզմին։ Այդ իզմը մեզ պետք է քանդի, որովհետև ուզում եմ, որ քանդվի Ռուսաստանը։ Այդ իզմի դեմ դուք եկել եք սահմանադրականություն եք խաղում ու ձեզ թվում է, որ իրանք ոչ մի միջոց չեն ներգործի, չեն ունենա, որպեսի ստերով, չգիտեմ, դավերով, չգիտեմ ինչերով, ժողովրդի ուղեղը նորից չուտեն ու դուք թողնելու եք, որ դա կատարվի նորից։ Սա է իրականությունը, սա է օբյեկտիվ իրադրությունը իրերի։ Իրենք ազգային ժողովում կանցկացնեն լյուբոյ բան, իրենք կառնեն լյուբոյ թվով պատգամավոր, ԼՀԿ-ից կառնեն, ԲՀԿ-ից կառնեն, անկախներից կան, ոչ մի մեկից կառնեն, բայց իրենք այս իրանց իմացած ճանապարհն է, այսինքն փորձված ճանապարհն է, իրանք 2-8 տարի մենակ այս ճանապարհով, այս միջոցներով առաջ գնալով եկան, հասան 7000 տղու գլուխ ուտելուն, 10000 տղու հաշմանդամ սարքելուն, Արցախի 75%-ը նվեր տալուն, հələ Արայք Հարությունյանը բոնուս ասում է հəլեսի վերջի չի, հələ էլի պետք է տանք, Սյունիքն են տալիս ու Մեղրին են տալիս։ Բոլորը այս ճանապարհով, դուք իմ անդիմություն որպես, ասում եք մենք խաղանք այս ճամփի հետ, դուք այդ ճամփով խաղալու ռեսուրս չունեք, ձեր միակ ռեսուրսը մտնել այս հայվաններին ընդեղից հանելն է։
Դավաճանին կանյեց ապահովելն է։ Դավաճանը պետք է ունենա նենց կանցովկա, որը համապատասխանում է դավաճան երևույթին։ Դուք դրել եք ու ինքներդ ձեզ հավասարեցրել եք դավաճաններին, ներկայացնելով իբրև թե սահուն եւ կայուն քաղաքական իրավիճակ է երկրում, դուք էլ իբրև թե հավասար դաշտից եք գործում։ Ես նույնիսկ տեսա մի ճակերտավոր վերլուծաբան, բնականաբար բլոկ եմ արել, որը երեք ասում էր ինքը Մակունցի հետ անձնական խնդիր չունի ու մի հատ լավաշ էր գրել, ես իմ քանի լայքեր ու վերատպումներով, որտեղ ներկայացնում էր, թե ինչի չպետք է Մակունցը լինի դեսպան ԱՄՆ-ում, տիպը ինքը քաղաքակիրթն է։ Տղա ջան, դու քո ու երկիրը դավաճանած ու քո տարիքի տղեկի գլուխ կերածի միջև տարբերություն չես տեսնում, ասենք ես ասեմ, ես ու Օսամա Բին Լադենը нույն մարդիկ ենք, ես իր այդ խոսամ քաղաքակիրթ լեզվով, դու Սուվորովից ավելի տենց գենի политический деятель եմ ուզում ասեմ, բայց այդքան չկաս, anyway, դու ավելի իրանից հզոր ես, եւ որ ինքը ասում է, ահաբեկիչների հետ չեն վարում բանակցություններ, չեն խոսում, ինչա Սուվորովը տենց բան ասել, դու ում զակազն ես իրականացնում, երբ որ դու ասում ես, եկեք Մակունցին անձնական չգիտեմ ինչ չասեմ, ու դա անձնական չի, իմ համար անձնական է։ Իմ համար անձնական է, երբ որ իմ ազգի ֆիզիկական անվտանգությունը ապահովելու երթում կերած աննասուն պատգամավորուհին, այն օրը, երբ որ ես ասում եմ, որ հունիսին դեռևս ասում եմ, որ թուրքը գալու է պատերազմով, դրա հաջորդ օրը Մակունցը դուրս է գալի, ասում Ադրբեջանը, որ հարձակվեց, Թուրքիան չի օգնելու։ Իսկ դու որպես փորձագետ 0 ես մեծ, որովհետև դու չես ասում, աղջիկ ջան, откуда ինֆորմացիա։ Դու այդ ինչ տեսակի պատգամավոր ես, եթե տեսնում ես, որ ահա այսպիսի ռազմական բյուջեի միացում եւ սերտաճում եւ աճ են արձանագրել Ադրբեջանը եւ Թուրքիան, Ռուսաստանին եւ Իրանին դուրս մղելով Թուրքիայի գազային շուկայից, հսկայական գումարների սպառազինության, վարձկանների փոխանակման, արտգործ նախարարությունների սերտաճման, կոմունիկացիոն քաղաքականությունների ամբողջական պետական մակարդակով միաձուլման եւ դրան պատասխան գերատեսչություններ ստեղծելու գործողություններից հետո դու ով ես, որ ասես ինչ որ երաշխիք տաս, իբր Թուրքիան չի գալու։ Դուք կոչվում եք 0 փորձագետներ, դուք կոչվում եք նիկոլիզմի սինդրոմով տառապող, որտեղ քեզ թվացել է, քեզ կարող է ինչ-որ մի բան կպցնես այդ արանքում։ Այդ կպցնողներից այս տեղներս է հասել։ Իմ համար այդ անձնական թեմա է, որովհետև ինքը 7000 առնվազն տան լույս մարել է, որովհետև ինքը այն թիմի ներկայացուցիչն է, որ այսօր ձեր կոկոլի ղեկավարությամբ Ալիևին ասում է գերիներին պահի, ես ես հայվան ոչխարներին կտանեմ նախընտրականի ընթացքում դու կտաս գերիներին, սաղ աշխարհը կտեսնի ես փրկիչ եմ, իրանք ինձ նորից կընտրեն։ Այսինքն ինքը ձեր հետ խաղում է, ոնց որ կատուն մկան հետ, կամ օձերը նապաստակի հետ, ինքը խաղում է ձեր հետ։ Հիմի դու կամ նապաստակ ես, կամ դու այդ օձին կուլ տվող, սատկացնող արծիվ ես, ես արծիվ եմ։ Ինձ օձը ընկեր չի, ես ու օձը հավասար չենք, արա։ Ու ես իմ քանի լայք ու կիսումներ, յանում դուք ավելի քաղաքակիրթ եք, հա։ Ես համաձայն չեմ ու չեմ կիսում, ես պարոն Մանուկյանի շատ եմ հարգում, շատ հարգում եմ, երբ որ դուք հելնում ասում եք, ԿՊ-ի մեջ կան ինչ-որ մարդիկ, որ չգիտեմ ինչ, դուք ով եք, որ պետական դավաճանության փաստացի տեղի ունեցած, այդքան տան լույս մարած իրավիճակը վերցնեք ու որոշեք, այս ինչին ներում եմ, այն ինչին չեմ ներում, այն ինչին չգիտեմ ինչ։ Ռազմական տրիբունալը պետք է որոշի, դուք ով եք վերցնեք ու ասեք Մակունցի հետ անձնական չի խնդիրը, անձնական է ձեր տիրու մայրիկը։ It is personal։ Որտեւ ես երկիր եմ կորցնում ու թքած ունեմ դու քանի հատ աթոռումից ինչ եք խոստացել կամ Երևանում ում եք քանի հատ կոֆե եսի ինչեր եք խմել որտե եք քնել իրար հետ իսկականից։ Պետությունը նման բաներ չպետք է հանդուրժի։ Ողջ ԿՊ-ն լևոնիզմով, նիկոլիզմով, ցանկացած ամերիկա-իսրայելյան բրիտանա-թուրքական ինիցիատիվա մեր երկրում պետք է քոկից կտրվի։ Վերջանը չպետք է լինի նման երևույթ, որտեղ ինքը դեմ է մեր պահանջատիրությանը, մեր լինել չլինել, ինքը դեմ է մեր լինելուն։ Դուք ինքնասպանության սինդրոմով տառապող ինչ որ տենց կամ Ստոկհոլմյան սինդրոմա, դուք ինչ եք։
Այսօր էլ ասում է Նիկոլ ասում է բան արա Բայդենին զանգի հետ խոսա չգիտեմ ինչ բան խորհրդատվություն է գնաց ինչ ես լեգիտիմացնում աննասունին Նախընտրականի ես պատրաստվում ջաջերը բանակ ես խոստացել առանց ջաջ մարդ կա թե вообще մարդ կա որ հետո ֆրանսին Զարիֆն է մեղավոր քու Բայդենը Իրանի հախից է գալու Բայդենի թիմը Յոսի Կողենի ղեկավարը թիմի հետ հանդիպում է, ասում է, այս նախապայմաններով Իրանի հետ կխոսենք։ Իրանն էլ Քուվեյթի պրեսայի միջոցով 7 նախապայման է փոխանցում Իսրայելին էլ ԱՄՆ-ին էլ։ Քեզ է սպասելու տղա ջան։ Քո Բայդենի Նիկոլա Մակուն ցախտին է սպասելու, մինչև ուշքի գաս, հետո շուտ գաս ասես իրանք են մեղավոր, որ մենք հող չունենք, երկիր չունենք, էս չունենք, այն չունենք։ Անդիմադիր շարքերից Ով որևէ մեկը թե իմ Facebook-ում հատկապես մեկի մոտ տեսել եմ դուք իբր թե խորհուրդ տվողի սքեմ եք հակել ու առհասարակ են քաղաքական ուժերը որոնք Նիկոլին բերել են իշխանության դուք նիկոլիզմով տառապող ուժեր եք ես հանդուրժում եմ ձեր ներկայությունը Facebook-ում ես իմ անունից այդքանը կասեմ բայց իմ լսարանում էլ են այս կարծիքը կիսում Որտեվ դուք անցնում եք նախընտրականի մտածելով կրկին ոնց որ 2-8 տարի առաջ որ դուք իբրև թե ինչ որ քաղաքական գործընթացներում ուժ եք դառնալու ինչ որ իրավաբանորեն ու չգիտեմ ինչորեն եսիմ ինչորեն այս կոմենկոմ հանեք այս Նիկոլին չգիտեմ ինչ հետո դուք դառնաք անենց որ արցախցիները չգան էլի իշխանության նախկիների ցավով եք չնայած ձեզնից նախկին չկա Ձեր երևույթը ինքան 700 տարվա նախկինություն ունի։ Այդ ձեր ժոպալիզը, այդ բառը չեմ կարա չօգտագործեմ, հա? Դες օծի պես sense ոլորվող, ասեցի բանի sense տեղ այս արանքից դուս գային արանք մտնեն։ Այ այդ է ամենանախկինը, այ այդ պետքա վերացվի։ Ու բոլոր ջաջերը, եթե դուք ձեր ինչ են ասում, արսենալում այս փոքր օծիկներից, մողեսիկներից, սատկացրեք դրանց։ Կամ հացից պետք է կտրեք, կամ պետք է երկու խոսք բացատրեք, կա գրոզին ու նադլյուբից։ Եթե դուք ծախված չեք բնականաբար, եթե դուք եք ծախված, ուրեմն нам всем խանա, ու այդ խանան արդեն իրականանում է anyways։ Ինչ է նշանակում, խորհուրդ ենք տալիս, չգիտեմ ինչ ենք անում, տիպը դուք քաղաքակիրթ եք, մենք չէ։ Ում ես խորհուրդ տալի 7000 հոգու գլուխ կերած, ես թքած ունեմ, այդ զոհված տղեկի ծնողները ինչ են մտածում, Նիկոլ սիրում են, չէ, թքած ունեմ։ Ստե պետության խնդիրն է դրած, պետական դավաճանության խնդիր, իրենք չեն տիրապետում մատերիալին։ Հուզական ինչ որ վիճակի մեջ են գտնվում, մատերիալին ով որ տիրապետում է, գիտի որ եղել է դավաճանություն։ Այդ դավաճանությունը շարունակվում է, ու կոչվում է նիկոլիզմ, ու դրա մեջ ներդրված են հսկայական գումարներ։ Ձեր Բայդենն է գալու ձեզ փրկի արա։ Ինչքան խոտակեր մարդ կա։ Այդ քանի անգամ պետք է ձեզ ցեղասպանության ճանաչում տան 100 տարի անց, որ դուք հասկանաք, որ չկա տենց բան, որպեսի փոխվի դա դու նախ եւ առաջ երկրի ներսում, հետո տարածաշրջանի մակարդակով, հետո միջազգային մակարդակով պետք է շատ մեծ ալիքներ ստեղծես, որ դա լինի։ Մենք այդ ալիքների շեմին եկել հասել ենք 2018-ին։ Բռնիկ կտրիկ, ասիկ նախքին չէր դա։ Դա ամենաճիշտ ու նոր ձևավորված արտաքին քաղաքականությունն էր, որը Հայաստանը տանում է շատ ճիշտ բալանսը պահելով։ Այդ մնացածը, որ հիմա այտենց սրանց հետ ուզում եք այդ խաղից խաղաք, իմացեք, որ իրանք ձեր հետ խաղում են, ոնց որ կատուն մկան հետ, որովհետև Բրիտանիան եւ Ամերիկան գիտեն ձեր մեջից ովքեր են ամենանիկոլները, ու այդ ձևով էլ շարունակելու են, մինչև Հայաստան էլ չմնա արդեն։ Չմտածեք, թե դուք Արցախից կամ Արցախցուց շատ ավելի լավ եք, ավելի անվտանգ եք, չկա տենց բան։ Ու հենց հիմա էլ նկարագրեցի։ Այս էր այսօրվա լայվը, ես տենին բլոգ եմ անում, ձեզ եմ խորհուրդ տալիս։ Զարիֆից, Լավրովից քիչ բողոքեք, սովորեք բողոքել նիկոլիզմից, առաջնահերթորեն նիկոլիզմից։ Անձը այդքան չկա, անձի կնիկը այդքան չկա, ոչ մեկ իրանք այդքան չկան։ Երևույթից պետք է հրաժարվել ամբողջապես։ Հետո նոր ինչ-որ բան հնարավոր կլինի շտկել։ Եթե դրա համար կա կամք։ Այսքանը։ Մերսի, որ միացաք, ավելի ուշ լայվ չեմ կարող անեմ, եթե հետաքրքիր է տարածեք, եթե հետաքրքիր չի լավ եղեք։ Պաչիկներ, լավ երեկո եմ մաղթում։